Էջմիածնի հայորդաց տան կանոնի դասարանի սաները Մակար Եկմալյանի անվան երաժշտական դպրոցում ուսումնական տարին ամփոփեցին համերգային ծրագրով։ Հայորդիները կանոնի և այլ երաժշտական գործիքների համադրությամբ երաժշտական դպրոցի սաների հետ ներկայացան բազմաժանր ծրագրով։ Հնչեց հոգևոր երաժշտություն, ինչպես նաև պատանիները կատարեցին Մարտին Խաչատրյանի, Խաչատուր Ավետիսյանի, Ծովինար Հովանիսյանի, Սաթունցի և այլ անվանի կոմպոզիտորների կանոնի համար գրված ստեղծագործությունները։ Իմ սիրած ստեղծագործությունը Խաչատուր Նարսիսյանի պոեմն է. Եթե սիրով ես պարապում, բարդ չէ։ Արևելյան լարային կսմիթային գործիք է կանոնը։ Հայկական մշակույթում այն հայտնի է դեռևս վաղ միջնադարից։ Կանոնը պատրաստում են ծիրանենու, եղևնու, ընկուզենու և ևս մի քանի այլ ծառատեսակների 4 փայտանյութից։ Ունի մոտ 1 մետր երկարություն և 5 տասնյակից ավելի լարեր՝ մետաղյա մանդալներ։ Կանոնը նվագում են ցուցամատին ամրացված մեդիատորով։ Յուրահատուկ հնչողությամբ այս նվագարանին, սակայն, այդքան էլ հեշտ չէ տիրապետել։ Մանկավարժն ուսաներն ասում են՝ մեծ սեր ու նվիրում է պահանջում կանոնը։ Հայորդած տան սաները գործիքին նվիրվել են մեծ սիրով, իսկ նրանցից ոմանք ապագան տեսնում են կանոնի նվագակցությամբ։ Ես շատ եմ սիրում եմ կանոն գործիքը, կուզեմ երազանք ունեմ, որ իմ կանոն գործիքը ամբողջ աշխարհով մեկ լսվի։ Կանոնի հնարավորությունները լայն են և հայորդած տան պատանի կանոնահարները, բացի այս նվագարանի համար գրված դասական ստեղծագործություններից, հասցրել են անգամ կանոնով ջազ հնչեցնել։ Էջմիածնի հայորդած տան կանոնի դասարանը մանկավարժի նախաձեռնությամբ ակտիվորեն զբաղված է Հայաստանում և արտերկրում այս գործիքի նորովի մատուցման և հանրահռչակման գործով։ Ինչպես ամեն տարի, այս տարի նույնպես բազմաթիվ մրցույթների աղջիկները մասնակցեցին և վերածնունդ միջազգային մրցույթ փառատոնին, Հանրապետական արտ մուզիկ մրցույթ փառատոնին, Հայաստան Սփյուռք Արցախ հրաշամանուկ մրցույթ փառատոնին, որտեղ արժանացան պատվավոր առաջի տեղերի, վիրտուոզ կատարողականության մրցանակին, անգամ այս տարի գրանպրի ենք բերել։ Սոնա Խաչատրյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական Կենտրոն։